Տիկին Եսայան այսօր պետք է ինչ-որ քրեական գործեր հարուցվեն Նիկոլ Փաշինյանի դեմ Զրխազանի հայտարարությամբ։ Ինչ եք կարծում, ինչ-որ բան կփոխվի քրեական գործ հարուցելով Նիկոլ Փաշինյանի դեմ։ Նիկոլ Փաշինյանի դեմ քրեական գործեր, իսկ ով է անելու դա։ Այսօր դատական համակարգը, դատաիրավական ամբողջ արդարադատությունը ենթարկվում է մեկ անձի, եւ այդ մեկ անձը երկիրը թշնամուն հանձնող Նիկոլ Փաշինյանն է։ Եվ ես բացարձակ լավատես չեմ էլ այդքան միամիտ, որ մտածեմ, որ այսօր Նիկոլի համար վնգստացող դատավորները եւ արդարադատության համակարգը քրեական գործ կհարուցեն Նիկոլ Փաշինյանի դեմ։ Դա արվելու է իշխանապողությունից հետո վստահաբար, եւ իշխանապողությունից հետո բազմաթիվ մի քանի տասնյակ հոդվածներով Նիկոլ Փաշինյանը պիտի կանգնի արդարադատության առաջ։ Ինչ առհասարակ ինչ սպասելիքներ ունեք դուք այսօրվանից։ Ինչից այսօրվա հավաքեք այսօրվանից։ Այսօրվա հավաքը մի բանի մասին է, եւ բոլոր մինչ այժմ եղած հավաքները մի բանի մասին են, որ Հայաստանի Հանրապետությունում կա հասարակության մի ստար սվարձակված, որը չի համակերպվում դավաճան իշխանությունների վարած քաղաքականությանը, որը չի համակերպվում երկիրը մեր հայրենիքը ճշնամուն հանձնելու այս խայտառակ բեմականացմանը, որը չի համակերպվում, որ բոլոր մեր զոհերը Արցախյան ազատամարտի եղել են հանուն ոչնչի, որը չի համակերպվում Արցախի կորստի հետ, որը չի համակերպվում, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը գտնվում է Բաքվի բանդերում, որը չի համակերպվում Նիկոլ Փաշինյանի ստրկամիտ պարտվողական դավաճանական քաղաքականությանը, եւ հասարակության ստվարձանգված ուզում է պայքարել, որպեսզի երկրում տեղի ունենա իշխանապետություն, եւ ձեր նշած արդարադատությունը իրոք պահանջներ ներկայացնի Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմակիցների դեմ, որովհետեւ այսօր մենք գտնվում ենք ոչ թե սխալների, ոչ թե վատ իրավիճակում, մենք գտնվում ենք ողբերգության մեջ, ամբողջ պետությունը եւ համայն հայ ժողովուրդը Սփյուռքում եւ Հայաստանում եւ մեր արցախահայերը, եւ դրա միակ մեղավորը, միակ պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Այս հավաքը եւ բոլոր մինչ այժմ եղած հավաքները եւ նրանք, որոնք դեռ կլինեն, այն հավաքները մեկ նպատակ ունեն՝ իշխանությունից հեռացնել Նիկոլ Փաշինյանին, Հայաստանում վերականգնել սահմանադրական կարգը, որպիսի Նիկոլ Փաշինյանի նման դավաճանը չհամարձակվի ասել, որ անկախության հռչակագիրը կարող է լինել ոչինչ։ Նիկոլ Փաշինյանի համար վնգստացող սահմանադրական դատարանը հայտարարի, որ այդ սահմանազատման խայտառակ այդ կանոնակար կոչված թուղթը կարող է հանկարծ ավելի բարձր լինել, քան անկախության հռչակագիրը։ Այսօր ինքը հայտարարել է, որ եթե խաղաղության պայմանագրին մեր սահմանադրությունը խանգարի, ինքը պատրաստ է փոխել սահմանադրությունը։ Դուք հասկանում եք ինչ է ասում ինքը։ Ինքը ասում է, ես թուրք եմ, ես անելու եմ բոլոր այն բաները, որ թուրքը ուզում է, որոնք հաճույք են թուրքին, որոնք հաճույք են մեր ճշնամուն։ Մենք հիմա այս ժողովուրդը պիտի շատ ավելի շատ լինի, որովհետև այդ մարդը ակնհայտ, բացահայտ, այդպես իր լեզվով ասեմ, ափաշկյարա, ինքը ասում է, որ մենք երկիրը տալիս ենք թուրքին, ինչ հռչակագիր, ինչ անկախություն, ինչ սահմանադրություն, ասում է Իլհամ ջան, Էրդողան ջան, ինչ ուզում ես կփոխեմ, մենակ թե ես մնամ այդ աթորին, այդ աթորի վրա պուպուշ նստեմ, ֆրֆռամ իմ համար եւ ինձ տեղից չհանեք։ Երկիրը ձեզ ա պետ, տալիս եմ ձեզ, ինձ երկիր պետք, ինձ այդ աթորն ա պետք, միտեղ թողեք ես նստեմ։ Նաև նշել է, որ մեկ ամսում է պատրաստ Հայաստանը գնալ խաղաղության պայմանագրին, սակայն Իլհամ Ալիևը ասել է, որ նման բան առայժմ չի կարող լինել, քանի որ որոշ կետեր չեն համապատասխանում։ Նիկոլ Փաշինյանը այսօր ոչինչ է արտաքին քաղաքականության մեջ, ինչպես գլոբալ արտաքին քաղաքականության մեջ, այնպես էլ Ալիև Նիկոլ, Էրդողան Նիկոլ, Ալիև Նիկոլ, Էրդողան այս բանի հարաբերությունների մեջ ինքը զրո է։ Իրեն ինչ ասելու են, ինքը դա անելու է եւ անում է այն, ինչ որ իրեն ասում են։ Հիմա ինքը ասում է մեկ ամիսը բավարար է այն իրավիճակում, որ ինքը ուղղակի զեկուցում է, որ ես հայկական բանակը, որ ամենամարդունակ ներքանդել եմ, ես հայկական գեներալներին դարձրել եմ առ ոչինչ, կներեք փալաս, հայկական բանակ, զինված ուժեր, որպես այդպեսին ձեր դեմ չեն կռվելու, եկեք մի ամսում բարիշենք, որ ես ավելի հաստատական գնամ արտահերտ կան հերթական ընտրությունների։ Իսկ Ալիևը դեռ փոկելու բան ունի, Ալիևն էլ դրան զուգահեռ հայտարարեց, շարունակեց պնդել, որ ինքը ոտքով հասնելու է Հայաստան։ Հիմա Նիկոլը ինչ որ կասի, ինքը զրո է, եւ ինքնա զրո, եւ իր ասածներն են զրո, ինքը ոչինչ է։ Դրա համար Ալիևը ասում է, սպասի, ես հարիֆը ընկելա ձեռներս, ինչ կարող ենք դեռ փոկենք,
ինչ էլ որ չենք կարող, մի թեթև ուժ կգործադրենք, մեկ ասա ոչ բանակ ունի, ոչ, տեսեք Ռուսաստանում ինքը հայտարարեց, որ ԱԱՑ սահմանապահ զորքերը կկանգնեն այդ միջանցքում, դա ի՞նչ է նշանակում, դա հայտարարություն է, այսինքն ինքը գնում է Ռուսաստան, իբր թե արևմտամետ է, գնում է Պուտինի կոչիկները լիզում է, Պուտինի ծնունդը շնորհավորում է, դրա արևմտամետը էլ ո՞րն է. Եվ որ այն իրավիճակում, երբ որ ամբողջ աշխարհը, նույնիսկ ամենաթեթև գիրք կարդացած մարդը հասկանում է, որ երբ որ այս տարածաշրջանում ասում են արևմուտք, հասկանում են Թուրքիա, հասկանում են Անկարա, հիմա դրա արևմտամետը ո՞րն է, այսինքն Նիկոլը ամբողջ արտաքին քաղաքականությունը, մեր դիվանագիտությունը հավասարացրել է հողին, և ինձ ավելի վրդովեցնում է ոչ թե այն, որ Նիկոլը սա արել է, այլ այն, որ մենք ունեինք պրոֆեսիոնալ դիվանագետներ, մենք ունեինք պրոֆեսիոնալ դատավորներ, մենք ունեինք նորմալ մարդիկ, որոնք երկրի շահերն էին պաշտպանում, ինձ սա է ավելի շատ վրդովեցնում, որ սրանք ուլի նման անում են ինչ որ Նիկոլն ասում է, ինձ սա է վրդովեցնում, դրա համար վերադառնալով ձեր առաջին հարցին, եթե Նիկոլի վրա քրեական գործեր չի լինի նման բան, քանի դեռ Նիկոլի դատական համակարգում արդարադատության մեջ նստած են փոքրիկ Նիկոլիկներ, որոնք նույնքան վտանգավոր են կամ ավելի քան ինքը Նիկոլը անձամբ, չդատավիրական բան արդարադատություն, դա չի լինելու, դա լինելու է միայն բացառապես Հայաստանում իշխանապողությունից հետո, ինչին մենք զգտում ենք։